Անվաստանյալներ Յուրի Խաչատուրայի և Հովարդ Քոչարյանի կողմից անհարգալից վերաբերմունք է դարձավորվել դատարանի նկատմամբ, որը դարձավորվել է դատավարության մասնակցին, մասնավորապես մեղադրող Գևորգ Բաղդասարյանին վիրավորելով։ Այդ կապակցությամբ դատարանը ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքին 314/1 որոշեց Անվաստանյալներ Յուրի Խաչատուրովի և Հովարդ Քոչարյանի նկատմամբ կիրառել դատական սանկցիա նկատողություն։ Եվ նույն ժամանակ դատարանը նախազգուշացնում է, որ կրկին անգամ նման գործողություն թույլ տալու դեպքում դատարանը կարող է կիրառել այլ դատական սանկցիա, մասնավորապես դատական նիստերի դահլիճից հեռացում։ Եվ նույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ այսօրվա դատական նիստում մեղադրող Գևորգ Բաղդասարյանի և պաշտպան Արամ Վարդիվանյանի կողմից թույլ ընտրվել գործողություններ, որոնցով խախտվել է դատական նիստում կարգը, ինչը դրսևորվել է դատական նիստում վիճաբանելով, ինչպես նաև նախագահի օրինական կարգադրությունը չկատարելով, վիճաբանությունը դադարեցնելով, կարգադրությունը չկատարելով։ Նշված է արդյունքում մեղադրող Գևորգ Բաղդասարյանի և Արամ Վարդևանյանի կողմից նաև անհարգալից վերաբերմունքը դրսևորվել դատարանի նկատմամբ։ Հետևաբար դատական նիստում կարգը խախտելու դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորելու նախագահի օրինական կարգադրությունը չկատարելու համար մեղադրող Գևորգ Բաղդասարյանի և պաշտպան Արամ Վարդևանյանի նկատմամբ դատարանը որոշեց կիրառել դատական սանկցիա նկատողության տեսքով։ Եվ նույն ժամանակ դատարանը տեղեկացնում է, որ այսօրվա դատական նիստում կիրառված դատական սանկցիայի սանկցիաների մասին կտեղեկացվեն համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը և Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատին։